ենք, ճաշում ենք, ա Դավիթը միրգա ուտում, հորենը դեռ քնածա, երեք գազի տեղի չեկան, ենթադրվում ա, որ այսօր են գալու, так что ես մի քիչ շուտ արթնացա, ավելի կարգի բերեցի տարածքը, այդպես, հիմա թե Օդավոս ուտի, մենք էլ մեր ուտենք, գարուխով ձվածեղ սարքեցի, Արտաշեսը իհարկե դժգոհիկ դեմքով ա, այդքան էլ չի սիրում, բայց գուտի, ոչինչ, շտո էդը զալիցա, լավ ծիծաղեց, ոտիկները սեղանի չեմ ասա, ոտե սեղանին չկարելի դնել։ Դու քեզ որ մնա, դու սաղ կյանքը նույն բանը կուտես, բայց տակնին դզյա, էտը նի պրավիլն է, ուտ իմ տղան ես ատամիքները լվա, հա, վիտամինի միշկա, ստիմուլ եմ էլ իտալիս, Սյո, դեմ ես բարի ախորդրակ, լվացքներ կողքից զնգ-զնգում ա մեկենայի մեջ։ Դուք հիմա կարող եք նայ ձերք էլ լսել, Արտաշեսի ողբ ետեսյո, որով հետև ինքը կասկացակ ես ինչերա, որհետև ինքը ուզում ա դիմակներ, իսկ ես չեմ տալիս, իսկ Դավիթը ինչ-որ ուրիշ բան ա ուզում, так что մի հատ գնամ, տեսնեմ ինչ ա ուզում, որես կոպես։ Իրաքունը իրականում տանում, ա դրամաց ես կապրիսն է, հա, գնում ենք աչի կուտենք, հորենը դուրս է կավ, այսօր միատ ուրիչ վիդյոյի ձյա ունենք, դրամաց դիպրինտի տեղը գնաշ, այդ գործերով գնաշ, ճանը, աղուղ, ոյն սիրունակ ես չեմ դիմանա, Չիրնասլիվ եմ լված եմ է, այս տարի թիրան կոտորելով գնումա, որ վերացնի, էյ, բոտի կտակը ճալվել ակյան, կսպասի ուղի մաման, դու սիրում ես Չիրնասլիվ, մի պրջոքի տեղերիս վրակսին։ Հորենը դեռ տուն չի եկել, արդեն մոտ մի ժամից ավելա դրսում ա, ես ենթադրում եմ, որ ինքը արդեն բացի են, որ պրինտ արել, նաև սկսել ա երևի նկարել վիդյոն, հուսամ, որ ես անգամ ավելի շատ մարդ կմասնակցի, որովհետև վիդյո մի քիչ ավելի հեշտ ֆորմատ ա, քան թե նախորդը, այսինքն ոչ թե պետք է հարցերին պատասխանեն, այլ հայտի մարդկանց նկարները պետք ա նայեն ու գուշակեն, թե ով ա նկարում պատկերված, ես իմ հրաշքն ա, դա ոյդ ինչ ես ուտում, պարկած ժամային մոտ Դավիթիս քնածրեցի, Հորենը կուխնյամ երկման բոնգոլը, բոնգը չէ, չի գիտի, որ ես տեղ շյոնկաներ եմ անում, իրա համար ինք սյումա մեկ մոտ երկել էլ եմ, ուզում ենք դուսկան, Հորենը դուս էր եկել տեր, ասեցի մի երկու հոգու նկարել ա, հայի շատ դժվար ենք անտաղթի դուս գալիս մեր հայրենակիցները, բանը, որոնակիչն են կենտրոն, ասենք, հյուսային, որ դա թեկուզ ռայսի ա, բան, իստում անդեղ ավելի շատ մարդ, սոտկի տարածքն է կապուլ, ինդեղ ավելի բաց են մարդիկ, քան ես կու, ամին դեպում այդպես իրենց ծության տարիս, տենց հաճա, որ կենտրոն ես իշտում, տեսակ ուզում ես ավելի ժամանակակից լինել, որ համահունչ գնաս էտ ամեն ինչին, հա, իսկ ստեղ ավելի շատ դժվար այդ ամեն ինչ է, հատկապես ես այս վիդյոն, որ նկարում ա, մի իրան օգնական ա պետք, որտեղ մի ձեռով նկար պահես, մի ձեռով միկրոֆոն, դժվար ա էլի տենց։ Ժողովուրդ ջան, խելքս բրդեց, դիմահարդարվեմ TikTok-ի համար, դիմահարդարվեցի, նկարեցի, խոսքով, հալը դուրս չեն գալիս իհարկե, բայց քանի դավոն քնածեր, ասեցի շանսը բաց չթողնեմ և մի հատ ինձ բերեմ կարգի, շատ տվես գալիս, ունքերս իհարկե մի քիչ վառ եմ արել դիտավորյալ, որտեղ սյոմկա պիտի անեի, ավելի վառ ուզեցի դիմահարդարվեմ, բայց ինչու ոչ, իսկ ով ասել, որն ա նորման, որն ա կարելի, իսկ որը չէ, ինչ կուզեմ, այդ էլ կանեմ, ասեց Աննան ինքն իրեն, և անցավ առաջ։ Սա Արտաշեսն է, ինքը իր համար ստեղծել ա տուն, և այդ տանը կա ամենակարևոր իրը մարդու կյանքի համար, կարշոք, ամբողջ կյանքի սուդյը դա կ
Garschokne. Ամենիչի վերջը Garschoki մեջ. Գրքերը վերջնեն կյանք. Նաև բազմաֆունկցիոնալ տուն է, համ նստում ա գրքերի վրա, համ կարդում ա գրքեր, հրաշալի ա։ Ես այդ ընթացքում ընթրեցի եւ մենք հիմա պատրաստվում ենք դուրս գալ, որ հասցնենք նկարենք Խորենի վիդեոն։ Հա։ Գալիս ես մեր հետ։ Դա բիգո մաձիվաց։ Բիգո։ Դավիթը լքնածա։ Դուրս ենք եկել, արդեն մութը ենք դումա, так что շատ քիչ ժամանակ ունենք, որ Խորենը հասցնի նկարի, դրա համար առանց ժամանակ կորցնելը դուրս ենք գալիս։ Ուրեմն մի հատ խասյաց ունեմ, որ մի հատ շոր ընտրում եմ, օրինակ է Սարոշկան, եթե այդ պահին դուրս գալիս եմ, մի քանի շաբաթ այդ եմ հագնում, չգիտեմ ինչ։ Իսկ ավելի եթե խորանամ, դա նրանից է, որ սեզոնային փոփոխություն դեռ չեմ արել ու պահարանից մեջ մեծ մասամբ հենց որ ամառային բաներ են էլի մնացել, շորեր։ Դի այդ դասավորումները անեմ, որ կարողանամ կարողանամ արդեն հանել, դա ոյնեն նայեմ, ուրախանում են, հագնեմ, են ինչ որ ուզում եմ, այս բաներն եմ հագել, իմ շատ հավես նասոքներով հեսաց ես կտան ձեզ, չէ որշեց եսպես թապթպված ծիլի մեջ լինեմ այսօր, այս, մի խոսքով, այդպիսի ինչ որ բան, նասկին ես գույնը, դիմահարդարմանը զգույնի հետ ասազում, իհարկե Սարոչկաս կարմիր է ու թվում է թե չի համադրվում, բայց օբշի եթե վերևից ներքևից նայեմ, սազում է, գնացինք։ Հասնում ենք արդեն այգի, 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 հոնքերս ժամանակին հաճախ ներկում էի խելառական գույներ, այդ ավելի ջահել տարիքում էր։ Հիմա իհարկե գիտեմ, որ կոմենտներում գրելու եք անաջանսակ ես չի սազում, բայց իմ ունքերն ա, ինչ գույն ուզում եմ, այդ գույնը ներկում եմ։ Հմ, ինչ, հա ինչ, ինչու ճիշտ է, այդ էլ ասում եմ, իմ ունքերն ա։ Դավո, քաղցր։ Հը, ուզում ա վեր կեն արդեն, վեր կենանք, Արտաշես նխորենը գնացին է անգործին։ Հը, կյանք, դավոս։ Մենք մնացինք, ուրեմն ես սումկան էի ուզում հանեի, որ կապեի, մեկ էլ բացեցի դարակը պայուսակնես, ու ինչ պարտվետ, որ Արտաշեսը սաղ սումկան էս, խծկոտ է, ճմրթ է, ինձ խփեց միկրո ինֆակտ այդ պահին, որովհետև իմ համար շատ կարևոր են իմ սումկաները, բայց բան չարեցի, չխոսացի վրան, ասեցի, ջանը, դավո, դավ, նայեմ արշադրի դեմքիս, դա ու։ Ու են պապանյու ապերը, կայլելուն զուգահեր հանդիպում եմ հետևորդների, տիկտոքից մեծ ամասամբ, նո միատ աղջիք հանդիպետ, փոքրիկ լոլիկը, այն վիդյոները այդ թեմատիկայում կան, կարամ ձեզի նկայում էի, ասեցի հա, ճանա։ Ինչ ասեց այդ պապիկը, խոճա։ Հանդիպեցինք են պապիկին, որ նախորդ այդ հարցմանը հաղթել է, ես ոչ չուզեց։ Խորենն Արտաշեսը մտան զովք, ես ու Դավիթը սպասում ենք իր անձովքի մոտ։ Լուսավորությունը լավն է ստեղ, կարելի է երկու հատ ֆոտո անել։ Կյանք, ինքես իրականում այսքան բարձ չի, բայց գիտեք չէ, լույսն ցույց տալիս, իրական մուք է։ Ես ուտեմ խողացուկները, որի տակը դու կչմթերես, պոկերես, ճմրթորերես։ Ես լոգասենյակում եմ, եկել եմ դեմքս ազատեմ կոսմետիկայից, իմ ամենասիրած մասը, թե ինչու ես չեմ սիրում դիմահարդարվել, դա այս է, որտեղ ես չեմ սիրում հետո այդ ամեն ինչը մաքրել։ Իմ իջայլոց սրա մասին օդզիվ չեմ ասել, բավականին նորմալ է, հենց որ վաքրում ա դեմքը, հաճելի ա, տենց, առայժմ ես քանը, հետո որը վիդյո առանձին նկարեմ, պուստը է բանեչկի, վիդյո ամանակ մանրը մասենք խոցեմ, բոլոր պրոդուկտների մասին։ Ինքերս եկան իրանց բնական տեսքին, ջանա,
Աչուկները, մի հատ աչուկները, իհարկե մի թիլյարդ ջրով մաքրել եմ ինչև ես անելը, որտեղ շատ-շատ էր, սա կարող է սպրավլյացը չլինել էլի։ Լվացվեցի, վերջացվեցի և պարզապես խոնավեցնում եմ, որովհետև մի թիլյարդ ջուր հետևից էդ լվացվել, արդյունքում մաշկս լավ չորանում է, սա պարտադիր քայլա, որը ես պետք է անեմ, թե չէ տհաճ այդպես չորության, ձգվածության զգացում եմ ունենում, չեմ սիմեց զգացումը, այսօր հոնքերս են հանել, Դավոն արդեն անհամբեր է, եկա տղես, իրա միքունը բացաթողել ու հիմա կատաղածա աղավոր, մեկ-մեկու ասում են, երեխան լացում է, դու նկարում ես եւ այլն, տվյալ ասողները կամ երեխա չունեն, կամ էլ ուղղակի բան են, հրեշտակ մայրիկները, որտեղ եթե դու ամեն երեխայի լացիդ գնաց ու իրան գրկես, դու վաբշե ազատ ժամանակ չես նրան ոչ մի բանի համար, եկա ինչ տամ խաղային տղան մի րոպե, ինչի չէ, կարանք նաև պաչեր դնենք, որտեղ այս շաբաթ կարծեմ չեմ դրել, պաչերը դեռ սառնանում եմ պահում, բայց շուտով ինձ թվում է կհանեմ, որտեղ աշունը ձները շատ տհաճ է սառը, ահա բացեցի, այ տղա կրեմներս տվել եմ, որ խաղաս, ի՞նչ ես ուզում, որքունը տանում է, ինքը էլ ոչինչ չի լսում։ Վարեցինք, մի հատ էլ շուրթունքներն ենք փափկեցնում, վերջ, այսօրվա մեր խնամքը ավարտեցինք, ժողովուրդ ջան, այստեղ նաև դե իհարկե փորձեմ ավարտել վլոգը, այսօր նույնպես մեր գազի մարդիկ չեկան, որ ստուգեն, ամենօր շուտ արթնանում են, պատրաստվում են, որ գան, պատրաստվել ասաց տնելն եմ էլ, միած պարքի բերում, ես այդպես եմ, եթե գիտեմ մեր տուն ինչ-որ մարդ պտի գա, վսյո ես իմ հանգիստը կորցնում եմ, բայց էլի չեն գալիս, չեն գալիս ու չեն գալիս, մի խոսքով, դրա համար տեսնենք վաղ գուցեկան պաչերի թարս ճիշտ տննելու համար, ժողովրդյան չգրեք, երկու ձևով էլ ճիշտ է, եթե չգիտեք, մտեք կարդացեք, ես այս ձև եմ նախընտրում, որովհետև աչքիս ֆորմային ավելի, ոնց ասեմ, հարմար է, որ սուր մասը ընկնում է այստեղ, մյուս ձևով ինձ հարմար չի, ոնց է շատ դուրս է տվել ես հատվածը, ամեն դեպքում ինձ ցույց է հորմոնալ ֆորմատացարը, եկա, իսկ դուք լավ մնացեք, դե շատ-շատ սիրում եմ, գնամ տղուկիս հետ զբաղվեմ, որ չլացի, ու մոնտաժեմ վլոգը, բացիկներ, եկա, կատաղածս, եկա, ինչ ա եղել, հլա ասա տեսնում,